Սեռական կյանքը յուրաքանչյուրիս համար ունի կարևոր նշանակություն եւ լիարժեք առողջ նորմալ սեռական կյանք ունեցող մարդն է, որ կարողանում է ոչ մենակ իրեն դրսևորել ընտանիքում, այլ նաեւ հասարակության մեջ։ Հետևաբար այն բոլոր իրավիճակներում, եթե ձեր սեռական կյանքում կան խնդիրներ ու դուք ձեզ անլիարժեք եք զգում, անպայման պետք է հարցերը լուծում ստանամ, որպեսզի դուք կարողանաք նաեւ ձեզ զգաք լիարժեք հասարակության անդամ, հակառակ դեպքում խանգարվում է ձեր աշխատանքային գործունեությունը և տուժում է ընդհանուր հոգեկան և առողջական վիճակը։ Օրինակ, տղամարդիկ, ովքեր ունեն սեռական որևէ խնդիր, էրեկցիայի հետ կապված խնդիր, շուտ վերջացնելու հետ կապված խնդիր, իրենք չեն կարողանում նորմալ սեռական կյանքով ապրել։ Իրենք յուրաքանչյուր իրավիճակում, երբ որ պետք է ունենան սեռական հարաբերություն, չեն կարողանում ունենալ սեռական հարաբերություն, Եվ ըստ այդմ իրենց զգում են անլիարժեք, անբավարարված, անինքնավստահ, եւ սա խաթարում է, խանգարում է մարդու կենսագործունեություն, առաջնայր տարածում է մարդու հոգեկան աշխարի վրա եւ նյարդային համակարգի։ Հետևաբար հարգելիներս, եթե դուք ունեք սեռական խնդիր, անպայման պետք է դիմեք սեքսոլոգի, որովհետեւ սեքսոլոգը միակ մասնագետն է, ով կարող է ձեր սեռական խնդրին տալ լիարժեք լուծում։ Որովհետև սեքսոլոգիական ծառայությունը իր մեջ ներառում է համակարգային գիտելիքներ, որոնք թույլ են տալիս նաև այլ մասնագիտությունների մասին ունենալով բավարար պատկերացումներ պացիենտի վիճակի մասին կազմել համակարգային պատկերացում, որովհետև ավելի նեղ մասնագիտության մեջ պացիենտին նայվում դիտարկվում է հենց այդ մասնագիտության տեսանկյունից։ Օրինակի համար գինեկոլոգիական ծառայության մեջ մտնում է գինեկոլոգիական տարատեսակ հիվանդությունները, հեշտոցային բորբոքումները, ցիստիտները կամ նմանատիպ լիքը խնդիրներ, հա։ Բայց օրինակ օրգազմի խնդիր ունեցող կինը գինեկոլոգի մոտ չի կարող ստանալ լիարժեք հարցի լուծում, որովհետև այդ խնդրին պետքա դիտարկել համակարգային տեսանկյունից, այսինքն կարող է տվյալ մարդու մոտ լինի նաև էնդոկրին խանգարումներ, նյարդային բնույթի խանգարումներ, իսկ նեղ մասնագիտական տեսանկյունից այդ հարցին դժվար է դիտարկել։ Հետևաբար դուք ունենալով սեռական տեսակի խնդիր, պետք է հստակ իմանաք, թե ինչ մասնագետի պետք է դիմեք։ Այդ մասնագետը սեքսոլոգն է կամ սեքսոպաթոլոգ։ Միջերը շատ են հարցնում, ի՞նչ տարբերություն կա սեքսոլոգ, սեքսոպաթոլոգ, սեռախտաբան, դրանք նույն մասնագիտությունն են, հա՞, սեքսոլոգիական ծառայությունը։